Это дрожь и папа черный. На вот там дрожь и папа черный. Ամբողջը մաքրվի, գծանշումները, լրիվ թարմ գծանշումները, այս ոտի տակի, այս կավրանիտի կտորի միայի։ Պարոն Փաշինյան, հիմնական նաև արտաքին տեսքին եք դուք անդրադառնում, իսկ ընթացակարգային առումով դուք նաև մասնակցեցիք, բարդ է պրոցեսը։ Հեսա կավարտենք, ամբողջ ցիկլը քաղաքաց ու անցնենք, տեսնենք։ Ոչ ու արեց ու ծավալ։ Գնացինք։